Սահմանադրական դատարանը ասացինք, այս բանը քաջ հայորդուն չվրիպենք, էլի Միհրան Պողոսյան կար, հիշում եք ԴՀԿ-ի Միհրանը, հա, Պանամայի գեներալը, բանանային մագնատը եւ այլն, հա, այն որ բանան էր Հայաստանը արտահանում ավելի շատ, քան ներկրում էր։ Գիտեիք այդ պատմությունները, չգիտեիք, Հայաստանը բանանի ներկրման եւ արտահանման բալանսով դրական բալանս ուներ հօգուտ արտահանման։ Այսինքն Հայաստանում արտադրվում էր բանան, ընկերներ։ Սա այն հին գեղեցիկ ժամանակների պատմություն է։ Հայոց համազգային միություն կուսակցություն ունի սույն պարոնը։ Դե Մոսկվայում հանգրվանած, Ռուսիայում հանգրվանած, նույնիսկ որոշ համալսարաններում դաս տվող մենք վտարանդի այսպես կոչված քաղհալածյալներ ունենք, որոնք քրեական գործերով հետապնդվում են եւ չեն ուզում գալ Հայաստան, կանգնել արդարադատության առաջ, դե կյանքը մեկն է, Աստրովսկի եւ այլն եւ այլն։ Բանը, ինչ է հայտարարել այս կուսակցությունը։ Միանում է Ուժեղ Հայաստան դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանի բոլոր ընդդիմադիր ուժերի համախմբման կոչին, միանում է, կարևորելով ազգային միասնությունն ու այնտեղ համատեղ պայքարը հանուն Հայաստանի եւ հայկականության, հայկականությունը մեծատառով է գրած, միանում է Ուժեղ Հայաստան դաշինքի կոչին։ Մենք ողջունում ենք եւ աջակցում ենք հետընտրական ընդդիմադիր կոալիցիայի ձևավորման գործընթացը, այս օքսիմորոնը, անհեթեթությունը, ձևակերպման մասին է խոսքս, ժողովուրդ ջան, այդպես էլ մեկնաբանություն չի գտել, էլի, հետընտրական կոալիցիան ո՞րն է, դաշինք ասեք գոնե, էլի, կողքերը մեկը չկա, ասի, այ մարդ, այդքան փող ես ծախսում, էլի, մի հատ քաղաքագետ բերեք, կամ 3 հոգի բերեք քաղաքագետ, այս տերմինները թղթի նոր ել հայտարարի։ Դե այստեղ Միհրան Պողոսյանը մեղք չունի, սա Սամվել Կարապետյանի այսպես կոչված ասուլիսից քաղվածք է։ Համոզված լինելով, որ միայն միասնական ջանքերով է հնարավոր հաղթահարել երկրի առաջ ծառացած մարտահրավերները եւ ապահովել Հայաստանի արժանապատիվ ապագան։ Կուսակցության հայտարարության մեջ է սա զետեղված, հարգելի հայրենակիցներ։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։